Լինում են երկու ընկերներ՝ Գևորգը Սաղոյան եւ Արմենը Սաքապետոյան, նախկին ՊԵԿ-ի բարձրաստիճան չինովնիկներ, ժողովուրդ։ Իրար հետ համատեղ հիմնում են ընկերություն՝ Basic Investment-ը, որի 50%-ը լինում է էս Գևորգինը Սաղոյանը, 33-ը Արմենինը Սաքապետոյան։ Էս Արմենը չի հասկանում, որ պիտի գլխարկ դնի, ժողովուրդ ջան, ու սխալվում, ասում է, որ բանկային գաղտնիք չկա։ Ու գիտեք ինչ է հետևում։ Ապօրինի գույք։ Դու թալանչի ես, դու ստոր ես, դու նենգ ես։ Է հետո, ժողովուրդ, բա սկզբունքը ո՞ւր կորավ ձեր։ Երկուսը նույն ռանգի, երկու քաղաքացիները նույն ռանգի պետական չինովնիկեր են եղել, ժողովուրդ։ Մեկը ձեր շարքերում է, դուք հաշտ եք իրա հետ, մեկը սխալվել է, ճիշտ բան է ասել, ասել է ժողովուրդ, պետության ռեյտինգի վնաս է, էսի մի արեք էսի, չի կարելի վերջապես, բայց դուք արի ու տես Սաքապետոյանի հետ խնդիր ունեք, ժողովուրդ ջան։ Երբ որ քաղաքացին ունենում է այլախոհ, այլ կարծիք, դուք իրան հետապնդում եք, ժողովուրդ։ Եթե կա սար, սարը բոլորինն է հավասար։